Հարգելի հեռուստատեսներ, այս պահին ամենք լուսը շարունակում է ուղիղ հեռարձակումը։ Մենք գտնվում ենք Գորյուն Քոչար փողոցների հատման կետում, այժմ կապ հաստատենք նաև ժառանգության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանի հետ, ով մեկնել էր 5/10 ընտրատեղամաս, որտեղ բռնություն են կիրառել ժառանգություն կուսակցության վարչության անդամ Հրայր Մանուկյանի նկատմամբ։ Պարոն Մարտիրոսյան, դուք մեզ լսում եք այս պահին։ Ես այս պահին Հրայրի հետ եմ արդեն։ Կպատմեք, ինչ է տեղի ունեցել, եթե Հրայրը այդտեղ է, գուցե խնդրենք ինքն էլ խոսի։ Փոխանցեմ Հրայրին, փոխանցեմ Հրայրին, ինչը կասի։ Հրայրջան, հիմա մենք ուղիղ եթերում ենք Ամեկ Պլյուսի, կխնդրեի դուք ասեք, ինչ էր տեղի ունեցել ընտրատեղամասում։ Ես շատ բան եմ տեղի ունեցել, կարճ ընդհանեն ասեմ, որտեղ հիմա ոսնել ծիրանգեմ նաև տարբեր մարդկանց պաշտպանի հետ եմ խոսել, ծիրանգեմ նաև բժշկական օգնության համար, որ գան էր սիկսեն էլ, ինչ հետ ինչ հատ ունեցել, կարճ այն որ այն բանից հետո, երբ որ ես բացարձակեցի, որ հարմարեղովի նախագահը ոչ քվեարկված քվեար թերթիկները դնում էր ԱՅՈ-ի դրսակի մեջ, իմ վրա հարձակվեցին Դավթաշեն գյուղի գյուղապետ ներկայացող Անդը Իրայեդ Շայկայի հետ, ինչ ճայելների միակ թիմ կար, ընդ որում մի երեք հոգի հետևից ձեռքերը բռնեցին, խփեցին ինքնիսս արուն եկավ այդ տեղամասում, ընդ որում ակապես մի 10-15 ոստիկանի ներկայությամբ իրանք հեռվում կանգնացին, ուրեմն հետո հեռախոսը դերևս խլեցին, ես անդադ գնում եմ ոստիկանին, ասում եմ ես ինչ է կատարվում, ինչ վիճակ է, հեռախոսս են գողացել, տարել են, գնացեք է դերեք, ասում եմ մենք հանրապետի նախագահը պետք է ինչ-որ բան ասի, որ մենք անենք։ Այո, ստաների հետ արդյոք են, հետո տեղամաս եկավ Միրոկ Արտեմ անունով ներկայացած մեկը և Արտյոմ Թեջոմ ինչ-որ մեկը, և ստենք աղբերական ուզում էին, որ ասենք ես իրանց հետ աղբերեմ և այլն պրոբլեմ չկա, այս կոմ որևէ խնդիր չկա, ես հասկացա, որ այդ մոտավոր տեղամասում 40 մարդ կար, հա, որ տեղամաս իրար կողքի 40 մարդը ես մենակ եմ, դաժե տուն գնալու հասնել հարցել, իրոր դրանք իրանք մեկենային ինչ կարող ու չգիտեմ նստությունեին, ինչ թողային ու նիսկ երնեին ես տեղամասից դուրս գնայի։ Ես հետ ամեն չը հատկանալով ձեր արեցի, թե լավ ձեր ասացն է, ես ձեր հետ աղտերեմ են նորմալ է ամեն ինչ, ու իրանք վերջում արձանագրությունները ստորագրելուց առաջ, ես ընդեր գնացի, նորից շարունակեցի քվեարկեցիկները հաշվել, 200 քվեարկեցիկ այո քվեարկվածից գրեցին, ոչ քվեարկված 200 քվեարկեցիկ գրվեց ԱՅՈ-ի պարկի մեջ։ Ես այդ պարկը ստորագրել եմ, բայց եթե իրանք ես մինչև այդ հանրաճողի նախագահ մինչև կենտրոնական ընտրական հանրաճողով տանել այդ պարկը չպանցի ու մեջ ինչ-որ փոփոխություններ անի, եթե օրինական ձևով բացվի այդ պարկը, մեջ շատ հստակ ֆիքսված է, որ 200 քվեարթերթիկ ոչ քվեարկված գրվել է ԱՅՈ-ի դրսակի մեջ։ Այո, ես այդ ամեն ինչը հասկանալով, որ վիճակի չեմ գրասպանալ, ես միակ ձեռնել, որ անդոք եմ գրացիկ ու ես կամ, այդ հարապարականյածն եմ հարցը, դիմեն ոստիկանությանը, այդ պահեղը բան արեցեց, իրանք արձանագրությունները ստորագրեցին, ովքեր չէի կարող չստորագրել, բայց դուք անկերին վրա նշանակելու բանը օրենքով, այս Հայաստանի օրենսդրությամբ, արձանագրությունները ես ստորագրեցի, ու եկա հենց տուն հասա, անմիջապես բան եմ արել, արդեն ոստիկանությանն էլ եմ ասել, հիմա ուզում եմ զանգել շտապ օգնություն, մարտիրամբների պաշտպանին եմ ասել, գրասենյակից ինձ նաև նոր հետ զանգեցին մարտիրամբների գրասենյակից, և հա, պետք է որ միաց դատապաշտական փորձակնություն անեն, իսկ ասել քթից ծառան էր գալիս, եթե իրանք ներս պետեցին։ Այո, հրայր, եթե խոսելու լինենք ընտրատեղամասում ընդհանրապես քվեարկության ընթացքի մասին, ինչ կարող ենք ասել։ Հաղթումներ կային, որտեղ ես մենակ էի բանանում, ընդ որում ես պահանջում եմ, որ այդ հաղթումները հանրաճանաչողի նախագահը արձանագրի բաների մեջ, ինքը քնքը չէր արձանագրում։ Ուրեմն երկու դեպք ես տեսել եմ, ուրեմն որ կրկնակի քվեարկություն էին ուզում անել, ես բռնել եմ երկու հոգու, իրանք փախել են, հանրաճանաչողի նախագահին պահանջել եմ հաստատ այն, որ արձանագրի
արձանագրենք, վերջին կարձանագրենք, այդպես չեն արձանագրել։ Ուրեմն երկու հատ դատարկ դրար մենք է հանձնաժողովի անդամներից մեկը, դա գնում է քվեարկչությունում գտնում, պահանջում են, որ արձանագրեն, ներս չեն արձանագրում, ասում եմ լավ, ես վերջում հատուկ կարծիք մեջ կգրեմ, բայց դեռ վերջում այդ շարքի գլոր եկել էին, ես հատուկ կարծիքը չեմ գրել, բայց մի խոսքով ուզում եմ ասել այն հնարավոր ամենախախտին դրավել եմ, բայց դրանով հանդես այո ոչի այոյի ձայները կարծեմ մի փոքր էին ավել ոչի ձայնին, 350-ի կարգեն երկուսն են, և դե 200 քվեարկչիկ, այո քվեարկված, ոչ քվեարկված վերցվել դրվեց, ուրեմն այոյի դրցակների մեջ։ Հրայ, ձեր նկատմամբ բռնությունը ինչից հետո տեղի ունեցավ։ Եվ արդյոք ճանաչել եք նաև բռնություն կիրառած անձանց։ Բռնություն կիրառած անձանց առաջին է Դավթաշեն գյուղի գյուղապետներ, մի քանի հոգեր, չէ, հոգոն է։ Հարգելիներ, մենք զրուցում ենք 5 կոտորակ 10 ընդրատեղամասում բռնության ենթարկված ժառանգություն կուսակցության վարչության անդամ Հրայր Մանուկյանի հետ։ Դուք տեղեկացաք, թե ինչ բռնություն էր կիրառվել նրա նկատմամբ։ Իր պնդմամբ բռնությունը կիրառվել է Դավիթաշենի գյուղապետից մեկի կողմից։ Նրա տեղեկություններով 5-10 ընտրատեղամասում տեղի են ունեցել բազմաթիվ խախտումներ, դրանից հետո էլ փաստորեն այնտեղ արձանագրվել է այոյի հաղթանակ փոքրինչ ձայների տարբերությամբ։ Այսպես մենք գտնում ենք Կորյուն և Քոչար փողոցների հատման վայրում, դեպի կենտրոնական ընտրական հանձնաժողով տանող ճանապարհը, ինչպես դուք տեսնում եք այս պահին, արգելափակված է ոստիկանական պատի կողմից, իսկ Նոր Հայաստան փրկության ճակատի անդամներն այս պահին հանդես են գալիս ելույթներով, հավանաբար կորոշեն իրենց հետագա մարտավարությունը։ Ռաֆի Հովանեսյան Ազատության հրապարակում հայտարարեց, որ իրենք վաղը առավոտյան մեկնելու են Գյումրի, գիտենք վաղը երկրաշարժի տարելիցն է, այնուհետև ժամը 16:00-ին հավաք է նախատեսված Ազատության հրապարակում, այժմ նրանք մոտենում են ոստիկանական պատին։ Ամեկ Պլյուսը շարունակում է ուղիղ հեռարձակումը, մենացեք մեզ հետ։ Հարցում որ բարձրացնում են։